Սիրելի ձկներ, բարև ձեզ։ Տեսնենք ինչպիսի իրադարձություններ է սպասվում, ովքեր ծնվել են ձուկ համաստեղության ներքո։ Ընդհանուր էներգիայի ֆոնը սուդբանոսն է, ճակատագրական փոփոխությունները ձեր կյանքում սպասվում, հնարավոր է ֆորտունան, ում կյանքում ինչ-որ բան կանգ էր առել, ժամանակը կլինի, որ ձեր կողմ կանգնի, հա, և այստեղ, սիրելի ձկներ, ձեզ կտրվի լավ հնարավորություններ, միգուցե դա կապում կարող է ունենա, երբ որ Նեպտունը մտնում է խոյի նշան, հա, ձկներից, այստեղ լավ հնարավորություններ ձեզ կլինի, որպեսզի ձեր լավ կողմերը ցույց տաք դուք մարդկանց, նաև մարդիկ կարող է դա տեսնեն։ Չգիտես որտեղից կարող է շատ ձկների մոտ մայիս ամսին անսպասելի բացվել նկարչության հետ, ինչ-որ բան գրելու հետ կապված, հա, խոսքի օրինակ վերցնում եք մատիտը, ինչ-որ մի բան եք գրում կամ նկարում, այդպիսի բան, տաղանդ, պոտենցիալ ունեք դուք, բայց չգիտեիք, որ հա, դա կարող է բացվել ձեր մեջ, բավական անսպասելի։ Շատերը կարող են ճանաչվել, դա այդպես պետք է լիներ։ Հնարավոր է գործնական առաջարկ ունենաք դուք, հանդիպում, որտեղ կնստեք, խոսեք, կզրուցեք։ Շատերը նաև հնարավոր է նոր կոնտրակտ կապեն, սա ձկներին է վերաբերվում, ովքեր ծնվել են ձուկ համաստեղությամբ։ Իսկ շատերի կյանքում հնարավոր է նոր աշխատանք, հին աշխատավայրից թողեք, լավ առաջարկ ստանաք, հա, գնաք, համաձայնության գաք, այստեղ կոլեկտիվի հետ շատ լավ են տեսնում ձեր հարաբերությունները, հետագայում, ովքեր չունեին աշխատանք, նոր կոնտրակտ կկապեք։ Անձնականը ձկների, ձկներին կարող է покровитель, հա, հովանավոր հայտնվել, ով կարող է պաշտպանել ձեզ, սիրելիներս, նոր ծանոթություն, նաև դա կարող է այլ ազգի մարդ լինել, ճիշտ կլինի սովորեք լեզուներ, գործնականի հետ կապված այստեղ մի քիչ խառը գործեր, զգուշ եղեք գողություն չանեն հենց աշխատավայրում ձեր գրպանից, ձեր պորտմանից, հետո կասկածներ կունենաք, թե ով է տարել, կասկածը քիչ է, հա, բայց դե համենայն դեպս այստեղ հնարավոր է հարցեր, որոնց պետք է լուծել տալ, լուրջ խոսակցություն աշխատանքի վայրում կարող է սպասել և անգամ չի բացառվում, որ գործը հասնի դատական, միլիցիայություն, պետական ստրուկտուրաներ և այլը։ Ֆինանսները լավ է, ֆինանսների հետ կապված քրտնաջան կաշխատեք և մեծ ուրախություն։